2016 թվականի ընթացքում Հայաստանի Հանրապետության զինված ուժերում եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակում գրանցվել է զինվորական ծառայություն անցնելու հետ կապված 57 մահ։ Այս տվյալը հրապարակել է Պաշտպանության նախարարության խոսնակ Արծրուն Հովանիսյանը։ Ըստ նրա, հիմնական պատճառներն են հակառակորդի կողմից շփման գծում սպանությունները 38 մահ, ավտովթարը 2, հիվանդությունը 2, սպանությունը 1, ինքնասպանությունը եւ ինքնասպանության հասցնելու դեպքերը 6, դժբախտ պատահարները 4, մարտական ծառայություն կրելու կանոնների խախտման հետևանքով մահերը 3, ականի պատյունը 1.